Անցյալ գիրակի մենք ավարտեցինք երեք կարևոր սերդողություններ. Պատերազմ աշխարհի թեմ, պատերազմ մարմնի թեմ, պատերազմ սատանայի թեմ. Եվ այսօր գուզեմ կարևոր նյութ խոսել Սատանային չարախոսություններուն մասին. The accusations of Satan towards us. Սատանային անպաստանությունները հավատացյալին թեմ, քու թեմըդ, չարախոսություններ գնե, գան հանգստացնե քեզի, և ինքը իր վիճակին չի նայիր, բայց Աստծո առջև մեզի գամփաստանե, մեր դգարությունները գշարի Աստծո առջև, կարծեք Աստված չի գիտեր, ինքը գոգնե Աստծո. Երկու հատվածներ պիտի կարդամ, եթե փանակ, Մարգարեություն Զաքարիա, երրորդ գլուխ. Մարգարեություն Զաքարիա, երրորդ գլուխ, առաջին հինգ համարները պիտի կարդամ, վերջը, Հայտնություն Հովաննու 12:10-ը պիտի կարդամ. Ուրեմն, ասոն կարևոր հատվածներ են, հոբ առաջին գլուխն ա գրնամ կարդալ, բայց անից հեզի գցկեմ, բոլոր գլուխը կարդալու հիմա այդ ժամանակը չեմ ուզեր դալ, բայց հոբ առաջին գլուխը կարդացեք, Զաքարիա երրորդ գլուխեն հիմա հինգ համար պիտի կարդանք, և Հայտնություն 12-րդ գլխուն 10-րդ համարը պիտի կարդանք, որ գաղափար ունենաք, ուր գերտանք, ինչի մասին պիտի խոսինք. Ուրեմն, դերը ինձի ցուցուց մեծ կհանան Հեսուն, ասի Զաքարիայի 4-րդ դեսիլքն է, ես հիմա առաջին երկրորդ 3-րդ դեսիլքը անոնք չեմ սրդել, ցեզի գսեմ 4-րդ դեսիլքն է ասիկա, 4th vision, որ դերոջ հրեշտակին առջև գայներ էր, ու Սատանա անոր աչ կողմը գայներ էր, Հեսուս քահանայապետին, և Հեսուս քահանայապետին թեմ տնելու համար, թեմ տնելու, և դերը Սատանայի եսավ, դերը քեզ հանդիմանե, ով Սատանա, ու քեզ Երուսաղեմ ընդրող դերը հանդիմանե, միթե Հեսուս քահանայապետը գրագե հանված փայտի գդորմը չէ, կամ խանցող չէ, և Հեսուս աղդոտ հանցերցներ հակերեր, Հեսուսի հանցերցները մաքուր չէին, հիմա ձեզ պիտի ասեմ ինչու, ու հրեշտակին առջև կգայներ, և իր առջև գայնողներուն պատասխան տվավ ու խոսեցավ ասելով, Հեսուս քահանայապետին վրայեն աղդոտ հանդերձները հանեցեք, նայեք ու անօրինությունդ վրայեդ վերցուցի, ու քեզի բատվական ըսկեսներ պիտի հագցնեմ, ու ես ասի, որ անոր գլուխը մաքուր խույր տնեն, և անոր գլուխը մաքուր խույր տրին, ու անոր հանդերձներ հագցուցին, ու դերոջը առջև գայներ էր։ Հայտնություն Հովաննու 12:10-ի մեջ գսե, և մեծ ծայմը լսեցի երկինքի մեջ, որ գսեր, հիմա եղավ մեր Աստծո փրկությունը, զորությունը և թագավորությունը, ու անոր Օձիալին իշխանությունը, վասնզի մեր եղբայրներուն թեմ չար խոսողը վար ծկվեցավ, որ անոնց թեմ չարախոսություն գներ մեր Աստծուն առջև մի քանի ժամ, շաբաթ անգամը, ցոլեգու գիշեր, 24/7 չարախոսություն գներ։ Ուրեմն, այսօր պիտի ձանանամ
Բորիշտե սադանան սխալ խղճահարություն գուդա։ Անկներեն false guilt գուդա։ Փամը որ ռաչես փայց ասպես սխալ հանցաբարդություն հանցանքի սկացումներ կստեղծեք ու մեջը։ Որպեսի քեզի հուսահատեցնեք ու վարարդ ձանր պեր գուզեցնել։ Եվ սատանան շատ կհարցակի մեր խղճմտանքին վրա։ Իր չարախոսությամբ, անպաստանությամբ մեր մեջը սխալ ահազանգներ կստեղծե, ֆոլս ալարմ կստեղծե։ Քեզ անհանգստացնելու եւ սատանան շփոթություններու եւ սուդերու հեղինակն է։ Քորձը շփոթեցնել է քեզի։ Խճմդանքը այս արդում արամասորեն սերդեցինք։ Conscience, խճմդանքը քորձիկ մնե մեր մեջ, որ մեզի հետ գծնի։ Եթե մենք ծնանք, մեր մեջը խճմդանքի այդ սկացումը գար, Աստված հոն տրածի, մեզի հետ գծնի, անիկա մեզի հետ գուկա, ոչ թե որ հետո գշինվի, հետո գզարկացնես, հետո գմշակվի, մեզի հետ գուկա այս խճմդանքը։ Եվ այս խճմդանքը ներքին վիճակ մնե, որ քու մեջըդ գտադե թադողություն գնե, ռիզն գնե, սխալ է, շիդակ է, ալարմի վես է, գսե ասիկա սխալ էր, անիկա շիդակ էր, եվ ասիկա մեծ բարքև մնե Աստուծո մեջ մեզի, հասկացակ ինչպես, եվ ամեն մարդ խճմդանք ունի աս աշխարի վրա, ամեն մարդ, բայց այդ խճմդանքին 8 տեսակները կա։ Այս արդու մեր պաշտամունքին սերդեցինք, անոնք որ ներկա են։ There are 8 types of guilt։ 8 տեսակ խճմդանք կա Սուրբ Գիրքին համաձայն։ Եվ կարևոր է գիտնալ ասոնք, եթե հոգևոր կյանքը պիտի ապրինք, պիտի աջինք, սատանային թեմ պիտենք, այս բաները պետք է գիտնանք, սորվինք։ Ուրեմն ամեն մարդ ունի այս խճմդանքը։ Եվ ոս կուզեմ կարևոր բան ասել, որ բեջե շփոթենք խճմդանքը Սուրբ Հոգին ցայնին հետը։ Սուրբ Հոգին դարբեր կխոսի, անոր բաշտոնը դարբեր է, խճմդանքը ուրիշ բան է։ Խճմդանքը Աստծո ցայնը չէ, Սուրբ Հոգին Աստծո ցայնն է։ Սուրբ Հոգին գահանդիմանե մեղքի համար, այդպես գրված է Հովաննույի մեջ, արդարության համար մեղմը կործե Սուրբ Հոգին գահանդիմանե, ոչ որ գամպաստանե, ոչ որ accuse գնե քեզի, հավա conviction գուզե պերել մեջը, խորունգ մեղքի համոզուն գպերե Սուրբ Հոգին մեջը, և քեզի գուզե որ այդ համոզումը, որ հարաճացուց մեղքի նկատմամբ, քեզի գուզե դանիլ դեր Իսուս Քրիստոսի, որ հոն խոստվանիս, մաքրվիս, վերագանքնիս, սրբվիս, Սուրբ Հոգին շինելու յետևեյե։ Բայց խճմդանքը միայն ալարմ է, ոչ կվիճապանի հետդ, ոչ կսակարգե, միայն սխալ է, շիդակ է, այս թադողությունը գնե մեջ է, գանհանգստացնե քեզի, բայց Սուրբ Հոգին գահանդիմանե։ Սատանան խճմդանքի վրա կհարցակի և մեզի գամպաստանե, ակյուզ գնե, այս է սատանային գործը։ Եվ թունալ եթե մտի գնես, ավոր սուրչ խմե, նստիր մտի գրե, և շաբաթներով չաճարվիր, այդ ձանր պերը գրե, քանի որ բադրաստված չես բայքարելու համար։
սադանային անպաստանություններուն, չարախոսություններուն, հիշեր ու ծորենք, մենք կգնանանք, ինքը դե չարախոսությունը կշարունակի։ Գտեսնեք ինչպես։ Ուրեմն ըսկուշն լալու ենք։ Հիմա ինչ են սադանային սխալ ահազանգները, որ քո մեջդ հանցանքի, it brings a guilt feeling in you. Քեզի հանցանքի ըսկացումներ գբերե գուդա, որդուն քեզի միշտ մեղավոր ըսկաս, խղճի խայտ ունենաս, գասկազներ ունենաս, ասիկա իր քործն է։ Ինչ բաներ ու նկատմամբ, ցեզի մի քանի հատ հիշեմ, առաջին, ասված քեզի ներած չէ։ Գիտեք, որքան ավանդացաններ կան գխորին, որ ներված չեն։ Գասկած։ Եվ իրենց մեջ անհանգստություն կա։ Ներված չեն։ Սատանան, դու գալարյալ չես, չես կնար գալարյալ լալ։ Մյուսը մեկը չի կրնար փրկության վստահություն ունենալ։ Մեկը ինքնին տող չի խապե։ Մեկը չի կրնար փրկված լալ, անանք վամը չի գա։ Անիկա հետո երգին կհայտնի գլլա։ Գշիրկի մեջ կտնեք հեզը ասված, եթե մեկ կիլո գշրուվեր սար, ավասար եղավ, Սատանան գսե, որ կանալ փորձես աբաշխարել, բարավի մի փորձեր, նույն մեղքերը դնեստում։ Այ օրը-օր ասպաներ եւ որ խոսի, փերդ կավելնա։ Գսես, լա միջազատ եմ ես ասպաները։ Ահա, ի՞նչ է։ Մանավանդ, երբ ամենասերը Սուրբ Գիրք չի գարտար, սերդողություններ չներ, արդեն հոսանքը գուկա, գառնեքը դանի հովու բեսիրը, քանի որ զինված չէ։ Անցյալի մեղքերդ երբեք չի գրնար ներվիլ գսե։ Հավատացյալ մգար, ասկե կդարաբեր։ Գսե Սատանան միշտ ինքը աբաշխարեց, այնքան զորավոր թարց ունեցավ, այնքան զորավոր, այսինքն Սև ջերմակ քիշեր ցերեկի դարբերություն եղավ։ Մարդիկ գավշեին, չէին հավատար, որ ասիկա աբաշխարեր է։ Բայց ինքը սադանային մտիկ կներ, քանի որ գսեր, սադանան միշտ անցյալի հին կյանքի մեղքերս կբեր է, չեմ գրնար որ ազատիլ, արդյոք փրկված եմ։ Ոչ, ոչ, ադոնք բոլորը սադանային հարցագումներն է։ Բայց եթե հավատացյալը մեղքերու թողության համարները գիտե, սերդած է, որ Տեր Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքը կսրբե, մեր մեղքերը գրնագին ետևը նետած է, մեր մեղքերը ձովուն հատակը նետած է, որ Տեր Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքը կծածկե, եթե հավատացյալը աս համարները միտքը չի բերե, չի գարտար, չուզեր գարտար, ադիկա լուծում չունի, թեղ չի գար։ Սատանան անոր գպետտե, գպետտե քեզի, մինչև որ Սուրբ Գիրքին վերադառնաս, եւ քո հավատքդ Սուրբ Գիրքի խոստումներուն վրա դնես։ Սատանան գսե, հույս մի ունենար, Նորեն բիդինաս, նորեն բիդիելես, նորեն արչև կացիր, ամենան են դուն արչև երտաս, ուղթտ գնորոք ես, մի փորձեր արսպաները, չես կրնար, հոս հայտնի չլար, միշտուն ինշա ալլահ բիդսես, եթե ասված գամենա բիդսես, անան գարանտի պամը չի գա պրգության համար, ինձ սուդեր, ինձ սուդեր, ինձ սուդեր։ Հիմա գարտացինք Զաքարիա երրորդ գլուխը, եթե բաց ունի, քիչ մանուր մասին խոսեմ ձեզի, ասի կարևոր հատված է։ Հոս, ինչպես ասի Սատանան հեսու քահանայեբեդը կամ պաստանը անպաստանություն կբերե, որ
Հեսու քահանայեբեդին գսե հանտերսը աղդոդե Հիմա օլ աղդոդե սադանան աղդոդե քահանայեբեդին հանտերսը աղդոդե Ինքը աղդոդներուն աղդոդնե Իր աղդոդյան չինա իր բղզության աղդոդյան սդախոսյան Հիմա եգերը մեգուն վրա մժեղ մգա անիկա գտեսնե Կորձա ասիգայի Համանացյալ եթե արտուն չէ եդիս կնա սատանա չի գնարսել գհրավիրե եկուր սուրշ խմենք թե խմենք ինչու չէ կարոցեր եմ քեզի քիչ մը խոսինք իրարու հետ մի փորձեր ոչ թուրը պած բաժա բադուանը պած ուրեմն դամ պաստանե իր աղդոտ հանտեսներուն համար հիմա այս հինգ համարները որ գարտացի Հինգ անձեր կան հոս, հինգ տասագարքի անձեր կան կամ թերագադարներ կան, հինգ հատ։ Առաջինը գտեսնեք Հեսու քահանայեբեդն է, երկրորդ դերոջը հրեշտակը որ գսե Հիսուսի նախաբատկերն է, Հիսուսի նախամարտեղությունը, pre-incarnate Christ, հոն է, սատանան կա որպես չարախոս, Սպասավորող հրեշտակները, որոնք Հեսուի արչև գայներեին եւ Զաքարիան գա։ Աս հինգը կան հոս, որ մենք գարտացինք։ Ուրեմն առաջին երկու գլուխներու մեջ մենք եթե գարտանք գտեսնենք մնացյալ դեսիտները, երեք դեսիտները, ուր Աստծո ժողովրդին եկի դարակութենե, քերութենե ազատագրման մասին գխոսի, անոնց վերաթարցը դեպի Երուսաղեմ, Նեհեմանի զորապապելի Հեսուի առաջնորդությամբ, հետ քերութեան մարգարեներն էին ասում, post exilic prophets, Հեսու անոնցը մեկն էր, չորրորդ դեսիրկը ցույց կտա Իսրայելի ժողովրդին ներքին մաքրությունը, հիմա մենք բացատրեմ, քանի որ Իսրայելի ժողովրդին հանդերձը աղդոտ էր իրականության մեջ։ Բայց ինչու գսե Հեսուին հանդերձները աղդոտ էին, գիտեք ինչու համար, քանի որ հին ուղտի դնդեսության մեջ քահանայեբեդը ժողովրդին ներկայացուցիչ չներ։ Քահանայեբեդը ժողովուրդը իր ուսերուն վրա կգրեր։ Քահանայեբեդը ժողովրդին մեղկերը գխոստվաներ Աստծո արջև, ասի հին ուխտի բատկերը ասի գա, հիմա անակ պան մչի գա։ Ուրեմն ժողովուրդը մեղկ ունի, չարություն կործած է, անհնազանդ է, բնականաբար ժողովրդին այս անհնազանդությունը, չարությունը, Աստծո գրնակ դարձնելը Հեսուի գծոլացն է, Հեսու քահանայեբեդին վրա գուկա այս մեղքը, քանի որ ինքը որպես քահանայեբեդ ժողովրդին ներկայացուցիչն է, իր ուսերուն վրա, ինչպես Հիսուս խաչապայրին վրա մեր մեղքերը վերցուց, ինքը մեղք ուներ, ոչ, հայրը նայեցավ երես դարձուց, ասավ հայրիմ, ինչու համար ինձ գլկես, Քանի որ մենք որոս բարի նստեր ենք, մեր մեղքերը Հիսուսի վրա էր, ուրեմն Հիսուս մեզի համար հանցավոր մեղավոր եղավ, Հեսու քահանայեբեդը ոս հանցավոր է, աղդոտ հանդերձներ ունի, ժողովրդին աղդոտությունը հակած է իր վրա, եւ սուրբ բարի սատանան մեղչունի շատ եկերը եւ Իսրայելի ժողովրդին իրականության մեջ ինքն է մեղքին հեղինակը Իսրայելի ժողովուրդը անազանդ է ով է պատճառը սատանան է Իսրայելի ժողովուրդը մեղքը կործե ով է հեղինակը սատանան է թե ինքը կստեղծե եւ թե ինքը հետո գամպաստանե ինչ վարպետություն է ասիգա գտեսնեք ինչպես Ուրեմն դերը օգնության գահասնի,
Հոսքսե դերոջ հրեշտագին աչեպ գայներ էր։ Հիմա հայերենի մեջ գայներ էր գսե, բայց եթե հին ուխտի մեջ համարներ բանանք, այս բառը կնշանակե գզարայեր։ Գայներ բառը մի զարայության հետ կապ ունի, քան նաև է գզարայեր խորանին արչեպը։ Ուրեմն դերը օգնության գահասնի, գսե գանթիմանեմ քեզի։ Դերը գանթիման է իրեն։ Սատանային գանթիման է։ Գսե այս Երուսաղեմը, այս ժողովուրդը իմ ժողովուրդս է, ես ընդրադեմ։ Եվ գսե այս ժողովուրդս փայ գրագեն ազատված փայդի գդորմն է, որ փայդի մեջ հազիվ միտը այրեր ազատակրեցի։ Գրագեն թուրսանեցի։ Հիմա հեսուն ժողովուրդը մեկ են, նույն բատկերն է, այդպես մի դառնենք մեր մտկերում մեջը։ Միթե անիգա գսե գրագե հանված խանցող չէ։ Անոր ես չազատակրեցի, պայդի գդոր մներ, որ գրագի մեջ մի դա այրեր պջանար, բայց ես ամիջավես զանիգա վերցուցի։ Եվ նայեցեք ոս, դերը չսեր, որ սատանան սխալ է, չսեր, որ ոչ, Իսրայելի ժողովրդին հանդերձները մաքուր է, անանք պամը չի գա, այս ժողովուրդը շատ բարի է, ոչ, Աստված գսե, որ աղդոտ հանդերձները հանեցեք, դերը քիդե, որ Իսրայելի ժողովուրդը աղդոտ հանդերձներ ունի, դերը քիդե, որ անոնք անազան աբստամ չարեն, դերը քիդե, որ Հեսուս քահանայբեդը անոնց մեղքեր Իրուսալիմ վրա արազե։ Աստված քիդե, սատանային օգնության պետք չունի, որ կա ասե, որ Հեսուսին հանդերձները աղդոտ են։ Շատ շնորհակալ եմ, թունք գործիդ կնա, ես լուր ունիմ, ես լուր ունիմ։ Ուրեմն հրամանը հրամայվի, աղդոտ հանդերձները ադոր վրային հանեցեք, եւ ինչ արեք, անոր դեղը բադվագան սկեսներ պիտի հագցնեմ։ Աղդոտ հանդերձները կվերցվի, եւ բադվագան մաքուր, ամպից, անարատ, ջերմակ սկեսներ կհագցվի։ Հիմա հոս եղբայրներ քույրեր շատ քեղեցիկ պատկեր ունին քոս։ Ասիկա մեր պատկերն է։ Մեր պատկերն այսօր։ Ես եւ թուն վարած փայտի պես էինք, գրագի մեջ մի դա այրեինք, փջանայինք, բայց Աստված ժամանակին եկավ, այդ գրագեն մեզ խելես դուրսանեց։ Մենք ավելի դարբեր չենք, մեղկերու մեջ ընգղմած ենք, այս աշխարհին փռնած ճամփովը գերթայինք, չոր փայտեր էինք թժողքի արժանի, բայց գրագը մեզ չայրած, դերը մեզ այդպես ազատեց։ Հիմա գիտեք, երբեմն բդույտներուն և այլն, երբ խարույկ գրագ պամը գվարես, եթե արժեքավոր պամը ինգամ մեջը, եթե քեբաբ կեպես, խոշոր միսի գդոր մի ինգավ, չես սեր, այր իր թիդեմ քեզի, նայեմ ինչպես գայրիս, ամիջապես, այդ միսը ազատելու կնայիս, ծերքը, ոտքով, ջուղերով, թող չայրի աս միսը, ամիջապես կազատես, մենք այդպես ազատված ենք, ինչպես որոս բատկերը կտեսնենք։ Եվ Աստված մեր աղդոտ մեղավոր հանդերձները հանեց մեր վրային, եւ մեզի արդարության պատմությաններ հացուց։ Եվ ասիկա, եթե Եսայի մարգարեության 61-րդ գլուխը թարցնենք, 61, 59, մի քանի համարներ պիտի գտնեմ Եսայի մարգարեությունն,
Araçina Yesaya 61 10-ի մեջ գսե ես դերոճմո մեծապես պիտի ծնզամ եւ իմ հոգիս իմաստուց մովս պիտի ուրախանա քանզի ինձի փրկության հանդեսներ հացուց Զիս արդարության բակմուջանով ծածկեց փեսայիպես որերեն փարավոր խույր մտնե խույրը քանային Սկեսներում մեկ մասն էր, որ գլխում վրա գտրվեր, եւ վրան գրված էր սրբություն դիարն։ Այսինքն դերոճը սրբված։ Այդպես է հին ուղտի հիմա այդ ակուսներում պիտի երթանք։ Ուրեմն ու հարսիպես, որ զարդերով գզարդերվի։ Հիմա 59:17-ի մեջալ Եսայի մարգարեություն 59 17-ի մեջ կսե եւ արդարությունը զրահի պես ու փրկությունը իր գլուխը սաղավարդի պես հակավ ու վրեժխնդրության սկեստը բապմուջանի պես հակավ ու նախանցը վերարգույի պես իր վրա թրավ իրենց վարմունքին համեմատ հադուցում բիդենե փարգություն իր հակագորներուն հադուցում իր թշնամիներուն հոնալ ծևոմ այդ պատկերը կտեսնենք 64 դարձնենք 64 Վեց գսե Փայց ամենս բիղ սպանի պես եղանք ու մեր բոլոր արդարությունները Թաշտանի լաթի պես են ու ամենս ձերևի պես կտարամինք ու մեր անօրենությունները հովի պես մեզ կվերցնեն եւ քու անունդ գանչող չգա որ արդնա ու քեզ մով ուշ գտնե Քանզի քու երեսդ մեզ մեծ ածկեցիր ու մեր անօրենություններուն պատճառով մեզ մաշեցիր Փայց հիմա ով դեր թու մեր հայրն ես Մենք գավ ենք ու թու մեր փրուդն ես Եվ ամենքս քու սերքիդ կործն ենք Շատ մի պարգանար ով դեր ու մեր անօրենությունը Հավիդյան մի հիշեր Թարցյալ Սատանան գահարցակի մեր փրկության վստահության վրա այսօր հավանաբար լսած ես մարդիկ ասած են քեզի որ մի հբարդանար մի էսեր որ աբաշխարածեն փրկված ես անիգա մարդ չի գիտեր գիտեք որքան գսեն ասպես հայերում կագնարգեմ մեկը չի գիտեր Ali da mi ister? Adi habardutuyor ne? Asıl var ya sevgin fikirdim. Kidek, yeter men uranang aşçışmalı tutuyor ne? Sürpki ki polor eçer evet ki badrenk ne denk? Pay sürpki ki neyse sevgin çıksın. Araşın oban no hing, das niyerek. Ays panera kreti sezi, vorbesi kitnak. Թե հավիդենական գյանք ունիք քիտնակ որ հավիդենական գյանք ունի թուք որ ազո որդուին անվանը գահավադակ ոչ թե որ եթե թուն մեգումը պամը բիդը ասես մի քանի ծևերով գա ասել բի կրնաս ասել նայիր վստահ չեմ փորձե կա ապար մնե բայց եթե պամը որ վստահ ես ասես Անոնիս պես գիտեմ ասիգա ըրեյե բիդը ալլա ինչ վստահությամբ կխոսիս Սուրբքիր կը այդ վստահությամբ կխոսի Այս բաները քրեցի ցեզի որպեսզի գիտնանք այսինքն հո սոս մի գիտնակ հելքերիդ կործայեցեք թե հավիդրական գյանք ունիք ոչ թե հայտնի չէ չեն գիտեր մի ես որ աբաշխարազը մի հբարդանար ասի հբարդության հարց չէ ընդհակառակը ես Իմ բգայությունը այն է, որ գրագի մեջը ինգած դախտակ մնեի, աստված ինձ ազատեր է, անոր մեր ինչ հպարտություն կա, ինձ փրկեր է, խանցողմը, վրաս գրագի հոտ հազիվ եկավ, հազիվ պիտի փրնգեի, աստված ինձ ազատեց, փրկեց մեղքի այդ դիղմեն։ Եվ այն համարձակությունը զոր մենք անոր վրա ունինք այս է, որ ինչ պան որ խնդրելու ըլլա գիրգամքին համեմատ գլս է մեզի։ Թարցյալ,
Քանի որ սատանան կհարցակի մեր փրկության, մեր կերութողության եւ մեր խժմդան կան հանգստացնե եւ եղած է գնե այսօր դերևս քու դժվարությունը չէ, բայց շատ էր այս դժվարությունները դարաբին Սուրբ Գիրքը գսե կոնե մեկ համար կորս կարակելոցեն գարտամ ցեզի 10:43 որ այսպես գսե 10:43 Անոր գվգային փոլոր մարգարեները թե ամեն իրեն հավատացողները իր անունով մեղկերու թողություն գարնեն ամեն իրեն հավատացողները իր անունով մեղկերու թողություն գարնեն երբ գարնեն մեղկերու թողությունը Մահեն առաջ, եթե ոչ մերնել են վերջը։ Մահեն առաջ։ Մերար վերջացավ, գնիկը թրվեցավ։ Մերնել են մեր թողություն չի գա։ Չի գա։ Մահեն առաջ մեղկերու թողություն գարնենք, երբ որ ողջ ենք։ Հասկացաք ինչպես որ ողջ ենք, այս փրկության հարստությունը կստանանք։ Որ մեկը գնախնդրես, եթե մեկը քեզի ասե, նայր, սրդես կփխի որ քեզի 5 միլիոն դոլար դամ, հիմա մը գուզես, եթե ոչ մերնել այդ վերջը, որ մեկը գուզես, չէ, մերնել այդ վերջը, որ քնացած ժամանակս թակավիս մեջը դիր, այդպես է, մերնել եմ ես մեղկերու թողություն, Ան ինչս էլ է։ Առաջ հարստության հավիտենան յակի վստահություն մենենեն առաջ կստանաս։ Ով հետո գուզի, ինչ օգուտ ունի հետո։ Հիմա ասված ինչպես կպատասխանե սատանայի այս անպաստանություններում գուզեք գտնել պատասխանը։ Ասված ինչպես պատասխանած է, ինչպես կպատասխանե երբ սատանան կամ պաստանե։ Հրոմայեց 8-րդ գլխում մեջն է պատասխանը։ Հրոմայեց 8:33-ին գարտամ ցեզի։ Աստված ամեն բանի պատասխանը դրած է։ Գսե։ Ով է որ Աստծո ընդրազներուն թե մեղատիրըլա։ Ով է, ով է։ Որ աստծո զավակները կմեղատրի, էքյուզ գնե, կամ պաստանը կճարախը։ Ով է ասիկա։ Ով։ Աստված է որ գարտարացնե։ Եվ ասված գարտարացն է մեկը չի գրնար քեզի եւ ինձի մեղավոր հայտարարել ոչալ անպաստանել ուրեմն ով է որ գտադաբարդի Քրիստոսը որ մերավ մանավանդ հարությունալ արավ ու աստծո աչքով մնե ու նա է մեզի համար բարեխոսություն գնե Մեկը քիշեր ցերեք չարախոսություն գնե հայրնալ մեզի բարեխոսություն գնե որդինալ բարեխոսություն գնե ուրեմն ով պիտի ազատե մեզ Քրիստոսի սերեն ոչինչ ոչինչ մեզ ազատե Քրիստոսի սերեն դարաբանքը նեղությունը հալազանքը սովը մերկությունը վտանգը մարդոց փամփասանքները գրգռները ասկականներուն չարախոսությունները Ասիկա բիրադերը վերը, ասիկա խապվերը, ասորա բրեն ոշերը, ասոք կազատ են մեզի Քրիստոսի սերեն, ոչ, ոչ մեկ պան։ Հաբ այս ամեն պաներում մեջ ալավել աղթող գլանք, անով որ մեզ սիրեց։ Բասանց ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը և ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգապաները, ոչ կալուպաները, և ոչ պարսություն, ոչ խորունգություն եւ ոչ ուրիշ արարածմը արարածմը սատանան արարած է արարածմը գրնա մեզի զատել ազո սերեն որ Քրիստոս Հիսուս մեր դերոջմով է ուրեմն սատանային գասկազներուն դեղի մի դար Եվ թարցիալ գուզեմ շեշտել, չեմ ուզեր ավելի երկար առնել ձեր ժամանակը,
սադանան կամ պաստանե գճարախոս է, պաներ, որ մենք նույնիս չեն գրած։ Իրավես, թուն չէ սրած այդ պաները։ Հոպ, արդար, ասվազավախ, մակուր մարդ, աղոտո մարդ, բաշտամունքի մարդ, թուն կնա եգուր, այդ անմեղ մարդուն վրա հանցանք կդիր։ Այս է սադանային գործը, արդունը լանք։ Ինչպես մի դահախտես, ազը խոսքը գարտա, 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 սերդե, սորվիր, զինվիր, հոս զենքեր գան, թնթանոտներ գա, ամեն դեսակ արդիական զենքեր ունինք մենքոս, սադանային գրագոտ նետերը մարելու համար։ Այո, Սուրպոքին մեղքի համար գահանդիման է մեզի, բայց գահանդիման է սրպակրելու համար, գուզե որ շուտ աբաշխարինք, Սուրպոքին գուզե որ շուտ խոստվանինք, շուտ էդ միտնենք, չի շարնագենք այդ սխալին մեջը, կանի որ գդրտ մի Սուրպոքին, գդեսնենք Սուրպոքին շինելու եդևե է, չարախոստյուն չներ, չամպաստաներ, Հաբա քեզի գուզեի շիդակ ջամփու մեջ բերել, անոր համար գահանդիման է, գծեծե, որոշ բաներ գարդոն է, որ ցնցվից քիչմը, բայց բոլորին նպատակը քեզի Քրիստոս Հիսուսի նման ծնելու համար է, մաքրելու համար է, սրպակրելու համար է, ուրեմն եղբայրներ, քույրեր, մեր խժմդանքներուն ուշադիր լինենք, եւ մաքուր բահենք այդ խժմդանքը, աշխատանք թափենք եւ մի արդուներ, որ սադանան աղդուդ է։ Ամեն։ Սևերով աստծո գրնա մոդենալ Հիսուսի առաջին, մեղքերովս դեր ահա քեզի գուկամ, փրկության համար գրնա քալ, գրնաս փրկվելու համար քալ, մեղքերդ խոստվանիլ աստծո։
Մեղքերովս դեր գուկամ քեզի։ Մեղավոր եմ ները իմ մեղքերս։ Ուզեմ քու զավակը դլլավ։ Ասի առաջին քայլն է։ Իսկ մյուսնալ փրկվել եմ վերջը, ամեն օր պետք է լվացվինք։ Ամեն օր սխալներ ունինք։ Պետք է երթանք, ինչպես ամեն օր ստիպված ենք ցերկենից լվալու, մեր հոգիներն ա Քրիստոսի արնո պետք է լվացվի ամեն օր։ Ոչ թե փրկության համար, հավա մաքրվելու համար։ Ուրեմն այս երկը երկու տասակարգին համար ալ է։ Եվ ինչ մեծ հարստություն է։ Մեղքերով գուկաս Աստծո և գները քեզի։ Բոլոր աշխարհի պատմության մեջ, ոչ անցյալին, ոչ ներկային, ոչ աբակային, հաստատություն մը չգա։ Թբրոց հաստատություն, ընկերություն, մեկը չգա, որ գրնաս մեղքերովդ երթալ և ներում ստանալ։ Չի գա, գոյություն չունի։ Միայն ազո կով գահասի գա, միայն Հիսուսի կով գահասի գա։ Եվ այս է հարստությունը, այս է հարստությունը, շնորհքի ջոխությունը։ Ով դեր շնորհակալ ենք, որ դու մեզի թշնամիին ջիրաններին ազատեցիր, մեզի գրագե խլեցիր, որպեսի չայրինք, և ոչ միայն այնքան, մեզի փարավոր բատմուջաններ, հագուստներ հագցուցիր, փրկության բատմուջանը հագցուցիր։ Եվ մեր գլուխներուն վրա սաղավարտներ թրիր, փրկության սաղավարտը հագցուցիր։ Եվ այսօր մենք կպարապանենք քեզ, գործնենք քեզ, և գաղութենք, որ շարունակ մեր խճճվդանքը մաքուր բահենք։ Եվ հսկենք անոր վրա, որպեսզի դեր սատանայի խաղերուն անոր ձուակներուն չինանք։ Դեր Հիսուսի անունով գաղութեմ։ Ամեն։ Անցյալ տվա պես, երբ դուրս գելեք, կոնե ամեն մեկդ մեկ հոգի իմը ասե, որ այսօր ես այս նախադասության օրտնվեցա, կամ այսօր ինձ այս բանը շատ խոսեցավ, սո անովը սկսիր։ Հիմա երբ դուրս գելես, մեր խոսակցությունը անիկա ալլա, անգե հետո ուզած բամությունը պատմե։ Ինչ է վարդու գեցիր պատմե։ Օքեյ։